Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, երազներ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում եւ ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև on-line տեսասանգի միջոցով։ Իմ բոլոր ուղի եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Contact-ում, Telegram-յան ալիքներում, Adnaklassnik-ում, TikTok-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ձեզ իսերտե նվիրում են։ Ինչի մասին եմ ցանկանում, սիրելիներս, այժմ ես ձեզ հետ զրուցել։ Ցանկանում եմ խոսել միայնակության մասին։ Ճիշտ է, շատ դեպքերում մարդիկ ասում են, որ մարդը ծնվում է միակ, մարդը մահանում է միայնակ, բայց դա չի նշանակում, որ մարդը պետք է իր ամբողջ կյանքը անցկացնի միայնակ։ Աստված տիեզերական ուժերը մարդուն ստեղծում են, որպեսզի ինքը կյանքում կա, լինի սիրված, ինքը անձամբ լինի ուրիշի համար սիրելի, ինքը կարողանա զուգավորվի, ինքը կարողանա հայրանա, մայրանա, այսինքն տիեզերքը երբեք մարդուն չի ստացում, որ ինքը պետք է միայնակ լինի, նման բան գոյություն չունի։ Աստվածային տիեզերական ծրագրով տղամարդն ու կինը իրենք պարտավոր են իրենց կյանքում մեջ ամուսնանալ, պարտավոր են զուգեր ունենալ, պարտավոր են երեխաներ, բալիկներ ունենալ, հայրանալ, մայրանալ։ Ինչն է պատճառը, որ կան մարդիկ, որ իրենց կյանքի ընթացքում չեն կարողանում այդ կարևոր պայմանը, որ Աստված տվել է մեզանից յուրաքանչյուրին, այդ կարևոր պայմանը պաշտպանել։ Ինչն է պատճառը, որ այդ կարևոր պայմանը աստվածային մեզանից կան մարդիկ, ովքեր որ չեն կարողանում դա իրագործել, դա կատարել։ Շատ մարդիկ են գալիս իմ մոտ, իմ ամբողջ աշխատանքային պրակտիկայում, եւ տղամարդիկ, եւ կանայք ունեն խնդիրներ իրենց սեփական ընտանիքը ստեղծելու համար, ունեն խնդիրներ երեխա ունենալու հետ կապված, չի ստացվում, որ իրենք ամուսնանան, եթե մարդը չի ամուսնանում, դա եւ տղամարդը եւ կինը ինքնասինգյան իրենք չեն կարողանում երեխա ունենալ։ Այսինքն այդ ազնվորությունները ոնց որ տրված է, որ իրենք պետք է ամբողջ կյանքում լինեն միայնակ, ոչ, դա տիեզերքով չի տված, նման բան գոյություն չունի։ Ուղղակի կա այնպիսի իրավիճակներ, որի պատճառով մարդիկ գնում են նման իրավիճակի մեջ։ Եվ ես ուզում եմ, ինչքան հնարավոր է, հակիրճ ձևով ձեզ բացատրել, ինչն է պատճառը, որ մարդիկ չեն կարողանում իրենց կեսին, իրենց զույգը գտնել, չեն կարողանում ընտանիք կազմել, ոչ միայն ընտանիք կազմել, նույնիսկ մարդիկ կան, ովքեր որ ամբողջ կյանքի ընթացքում չեն կարողանում սեռական հարաբերություններ ունենալ հակառակ սեռի հետ։ Ինչն է պատճառը։ Սկսենք այդ մասին խոսել։ Կա այսպիսի իրավիճակ, եթե ազգը ընկած է անեսգիտակ, եւ կանանց է վերաբերվում, եւ տղամարդկանց է վերաբերվում, եթե ազգը ընկած է անեսգիտակ, եթե ազգի մեծերը, մեր նախնիները կատարել են իրենց կյանքի մեջ սխալ գործողություն, որոնք են այդ սխալ գործողությունները, երբ որ մարդիկ անձնական սխալ գործողություններ են կատարել, ուրիշի ընտանիքից տարել են իրենց ամուսնուն, ուրիշի ընտանիքից տարել են իրենց կնոջը, եթե մարդիկ կյանքի մեջ անձնական սխալ գործողություններ են կատարել, խաբել են դիմացինին, ասել են, որ կամուսնանամ, չեն ամուսնացել, շատ դեպքերում հարաբերության մեջ է մտնում
այդ մարդուն թողնում են հղի եւ հեռանում են կա նման իրավիճակներ եթե ազգի մեջ նման մարդիկ կան ովքեր որ նման ձևով են վարվել իրենց ամբողջ կյանքի ընթացքում այդ ազգի հետևորդները իրենք կակնում են այդ միայնականության անեծքի տակ են ընկնում եւ իրենք մնում են միայնակ իրենք չեն կարողանում ընտանիք ստեղծել, չեն կարողանում զուգավորվել, չեն կարողանում այն ինչ որ դեզերքով տված է, իրենց ծրագրավորված է, պլանավորված է, չեն կարողանում դա իրագործել։ Կա նաև այսպիսի իրավիճակ, երբ որ մարդու վրա անհատական կա թուղթուգիր եւ նեգատիվ, դա եւ տղամարդու հետ է կապված եւ կնոջ հետ։ Ճիշտ է, շատ գիտեք ինչ շատ են պրակտիկայում, որ տղամարդկանց վրա է անհատական թուղթուգրեր կատարում, որպեսզի այդ ազնվորությունը չկարողանա ուրիշի հետ ամուսնանա, որպեսզի այդ ազնվորությունը իր ընտանիքից բաժանվի եւ միանա այն մարդու հետ, ում վրա ով որ կատարել է այդ սև կախարդությունը, բայց նաև կա ճիշտ է պրակտիկայում դա տոկոսային հարաբերությունով քիչ է, բայց նաև կա այսպիսի իրավիճակներ, որ կանանց վրա նույնպես կատարում են անհատական թուղթուգիր, անհատական մոգական գործողություն, որ այդ անձնավորությունը, այդ կինը նույնպես չամուսնանա, երեխաներ չունենա եւ վերջում հասնի այն տղամարդուն, որը իրեն շատ է ցանկանում։ Ճիշտ է, տոկոսային հարաբերությունով կանանց վրա շատ քիչ են կատարում թուղթուգիր, քան տղամարդկանց վրա կախարդություն, բայց նաև կա այսպիսի իրավիճակ, եւ կանանց եւ տղամարդկանց վրա հավասար տոկոսային հարաբերությամբ կան մարդիկ, ովքեր որ ընդհանրապես չեն ցանկանում, որ այդ մարդիկ ամուսնանան, այստեղ ոչ սիրային կամ մասին է խոսքը, այստեղ ոչ թե սիրային թուղթուգրի մասին է, այս սովորական մարդկային նախանց չար լինելու պատճառն է։ Շատ դեպքերում ընտանիքի անդամներ, ընտանիքին հարունակիցներ մեկը մեկի հետ վիճաբանում են, մեկը մեկի հետ պրոբլեմներ են ունենում, հարևանը հետ պրոբլեմ է ունենում եւ գնում կատարում է նման գործողություն, որ ինքը վատություն անի տվյալ անձնավորությանը։ Երբեք սիրելիներս օդար մարդու նման գործողություն չի կատարում։ Ոչ մեկին էլ եթե ինքը օդար է, իրեն չի դա քրքրում, դու ամուսնանալու ես, չես ամուսնանալու, դու կամ քու տղադ, ոչ, ուղղակի կան այնպիսի մարդիկ, ում հետ որ դուք ինչ-ինչ պատճառներով կյանքի ընթացքում հարաբերությունների մեջ եք մտնում եւ չեք հասկանում իրար, եւ հնարավոր է որ այդ չհասկանալու պատճառով մեկը մեկի երեխայի վրա, անձամբ մեկը մեկի վրա այնպիսի գործողություն կատարի, որ ընտանիք չլինի, որ ամուսնություն չլինի, որ նման անձնավորությունները չկարողանան գտնել իրենց ճակատագրական կեսին չլինեն երջանիկ։ Կա նաև նման իրավիճակներ։ Նաև կա այսպիսի իրավիճակներ, սիրելիներս, երբ որ ես տեսել եմ իմ պրակտիկայում կան շատ տղամարդիկ, նաև կան կանայք, ովքեր որ չեն կարողանում իրենց անձնականը դասավորել, որովհետև այդ մարդիկ անկանոն սեռական կյանք են վարում։ Շատ դեպքերում մարդիկ համարում են, որ սեռական կյանքը վարելը դա իրենց ֆիզիոլոգիական պահանջն է, իրենց ֆիզիոլոգիական առողջական մարմնի ֆիզիոլոգիան առողջ պահելու համար է եւ նաեւ այդ անկանոն սեռական կյանք վարելու հետ էլ նաեւ ցանկանում են ընտանիք կազմել։ Դա անհնարին է։ Ինչն է պատճառը, որ անհնարին է։ Եթե մարդը սեռական կյանք է վարում ու անկանոն օրվա մեջ երկու տարբեր մարդկանց հետ եւ կանայք եւ տղամարդիկ, այդ սեռական հարաբերությունը դա օդի մեջ չի լինում։ Այդ սեռական հարաբերության ժամանակ հատուկ էներգիա է դուրս գալիս։ Ինչու են ասում ամուսնական էներգետիկան
դա սրբություն է, որովհետև արագաստը, ամուսնական արագաստը, անգողինը սրբություն է, եւ այդ սրբությունից ծնվում է երեխա, որը կրում է եւ մոր եւ հոր էներգետիկան։ Այն կինը, այն տղամարդը, ով որ անկանոն սեռական հարաբերություններ ունի, ինքը իր էներգետիկան, պոտենցիալ էներգետիկան, որը պետք է տրտար ընտանիք ստեղծելու համար, ինքը իր այդ պոտենցիալ էներգիան վանտնում է եւ ինքը էներգիա չի ունենում, չի կարողանում դրանից հետո իր անձնականը դասավորել։ Այո, կան նաև նման դեպքեր, կան կողմնակիցերական հարաբերություններ, բայց չեն կարողանում ունենալ զույգ, չեն կարողանում ունենալ սիրած էակ, ընտանիք կազմել, որովհետև ան էներգետիկան, որ նախատեսված է սիրելի ամուսնու կնոջ համար, իրենք այդ էներգետիկան առանց հասկանալու տալիս են ուրիշներին, գծում են շան բերանը, դա չի կարելի, մարդը պետք է ինքը իրան գնահատի, իր էներգետիկան գնահատի, իր մարմինը գնահատի։ Կան նաև նման իրավիճակներ, որի պատճառով մարդիկ չեն կարողանում իրենց անձնական կյանքը դասավորել։ Նաև լինում է այսպիսի իրավիճակներ իմ պրակտիկայի մեջ, որ կան մարդիկ, ովքեր որ տեսնում են, որ ինչ-որ մարդու կյանքի մեջ, դա և տղամարդու և կնոջ կյանքի մեջ, եղել է ոչ երջանիկ ամուսնություն, եղել է ոչ երջանիկ անձնական հարաբերություններ ու առանց հասկանալու այդ անձնավորությունները և կանայք և տղամարդիկ տեսնելով այդ մարդու իրավիճակը, իրենք արտասանել են։ Մենք մեր ամբողջ կյանքում չենք ամուսնանա։ Անհնարին է, դժվար, թե մենք մեր ինչին է պետք ամուսնությունը, որովհետև տեսնում են, որ այնտեղ կա դժբախտություն, այնտեղ կա էմոցիոնալ տհաճ իրավիճակ, այնտեղ կա դավաճանություն, այնտեղ կա խանդ, այնտեղ կա վիճաբանություն, բաժանություն եւ առանց հասկանալու թե ինչ են ասում եւ տղամարդիկ եւ կանայք ասում են մենք երբեք չենք ամուսնանա, անհնարին է, մենք երբեք չենք ամուսնանա եւ գալիս է այնպիսի ժամանակահատված, որ եւ իրոք արդեն իրենք սրտած ցանկանում են իրենց կեսը ունենալ, բայց դու արդեն ասել ես, իսկ ձեր բերանից դուրս եկածը տիրեզերքը արդեն լսել է, որ դուք երբեք չեք ամուսնանա եւ տիրեզերքը չի բերում ձեր դեմ այնպիսի մարդ, որը կդառնա ձեր կեսը։ Դրա համար խորհուրդ եմ տալիս, նույնիսկ եթե էմոցիոնալ շատ լարված վիճակ է, եթե նույնիսկ դուք շատ վտանգավոր ներվային վիճակի մեջ եք, կամ տեսնում եք ուրիշի այդ տանջանքը, երբեք մի կերտվեք, երբեք մի ասացեք ես չեմ ամուսնանա, որովհետև այդ պահին ինչ դուք ասում եք, այն տիեզերքի հիշողության մեջ գրվում է, որ այս անձնավորությունը ասում է, որ ես երբեք չեմ ամուսնանա։ Խոսքի էներգետիկան ինքը մեծ զորություն ունի։ Հենց այս բառերով ձեր ասած չեմ ամուսնանա երբեք դուք փակում եք ձեր անձնական երջանկության, ձեր սեփական սիրելի կեսը գտնելու էներգետիկան հնարավորությունը։ Այստեղ արդեն գնում է ինքնա նեգատիվ հասցնելու իրավիճակը, որ մարդը առանց հասկանալու մեծ խոսալով ինքը փակում է իր անձնական երջանկության ճանապարհը։ Այսքանը սիրելիներս ցանկացա հակիրճ ձևով բացատրել ինչն է պատճառը, որ մարդիկ իրենց կյանքի մեջ լինում են միայնակ, զգույշ եղեք, խելացի եղեք, եթե տեսնում եք, որ կա ձեր վրա ինչ-որ խնդիրներ, նեգատիվներ, անպայման մաքրման գործողություն կատարեք, որովհետև Աստված մարդուն չի ստեղծում միայնակ լինելու համար, Աստված մարդուն ստեղծում է
երջանիկ լինելու համար, ընտանիք կազմել, սիրելու, սիրվելու համար։ Այս կանը սիրելիներս, հաջողություն, ստեսություն։